Так փորձագետ դեր գտնում են, որ այս շրջանում հանդուրդումները, որոնք արդյունք չեն արձանագրում, անիմաստ են, բայց ես ասեմ հետևյալը, որ ցանկացած պարագայում հանդիպումները և բանակցությունները անչափ կարևոր են։ Թե Հայաստանի Հանրապետության համար, թե Արցախի Հանրապետության համար, թե Ադրբեջանի համար և թե ինչու՞ չէ նաև միջնորդների ու տարածաշրջանում որոշակի շահեր ենթադրելով դերակատարումների։ Բոլոր դեպքերում Հայաստանի արտգործնախարարի հենց այս հանդիպման ժամանակ առաջացած, որի խնդիրները մնում են նույնը, այն է, անպայման կատարել Վիեննա և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները, ամենակարևոր ուժիչ կիրառումը, և շատ կարևոր է, որ արդեն բոլորը հասկանում են մի շատ կարևոր խնդիր, այն է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի արդեն իսկ գերակա լինելը բոլոր առումներով։ Ճիշտ է, մատնանշվում է Արցախի խաղաղ հանգուցալուծման, տարածքային ամբողջականության և ժողովրդների ինքնորոշման իրավունքի հետ համատեղ, հա, որ դրանք պետք է բոլորը միաժամանակ կիրառելի լինեն, ինչքան էլ ասենք, որ դա հնարավոր չէ, դա հնարավոր է, բայց շատ կարևոր է, որ վերջերս հատկապես անթաչ շոշափում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ընդ որում, դրա մասին արդեն խոսում են եռանախաղ երկրների ներկայացուցիչները, դրա մասին հստակ հայտարարել է Հայաստանի Հանրապետությունը, ի դեմս նախագահ Սերժ Սարգսյանի, որ հատկապես մայիսի ելույթը որտեղի ունեցավ, թե ազգային ժողովում, թե դրանից առաջ նաև Արցախի Հանրապետությունում, շատ հստակ Հայաստանը իր դիտորոշումը արտահայտում է, այն է, որ անպայման իրենց համար գերական խնդիրը դա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումն է։ Ոչ միայն ճանաչում, այլ նաև դրա գործնական իրացում։ Եվ որ որևէ լուծում չի կարող լինել, որը հակասում է Արցախի ժողովրդի ուրեմն կամարտայության։ Սա շատ կարևոր, ես կարծում եմ, շեշտադրում եմ, որ անում է հայկական կողմը և անում է արդեն ամենաբարձր մակարդակները։ Չնայած նման կարգի հայտարարությունները միշտ արվել են, բայց ապրիլյան պատերազմից հետո հատկապես հայկական կողմի դիրքորոշումը, այն է, առաջադրված խնդիրները, որ եղել են Վիեննայում և Սանկտպետերբուրգում, դրանցից ոչ մի սանտիմետր չնահանջելը անչափ կարևոր է, և ես կարծում եմ, որ Բրյուսելում նույնպես Նալբանդյանը հստակ այդ դիրքորոշումից նահանջ չի արձանագրել, սա շատ կարևոր խնդիր է։ Ուրեմն, մյուսը, որ նաև տարածաշրջանում երկրները, մեր տարածաշրջանին, օրինակ, շատ կարևոր է հատկապես Իրանի Իսլամական Հանրապետության բարձրաշրջան պաշտոնյաների հայտարարությունները, հատկապես վերջերս նաև արտգործնախարարի մամլոխոսնակի հայտարարությունները, որ բոլոր պարագաներում պետք է նկատի առնվի նաև ուրեմն Արցախի ժողովրդի տեսակետը, և այդ Արցախի ժողովրդի կամքն ու տեսակետը չի կարող ուրեմն անտեսվել։ Սրա մասին շատ հստակ հայտարարեց Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը, սրա մասին ըստ էության այժմ հայտարարում են բոլոր անխտիր։ Իհարկե, այդ կողմի համար անչափ կարևոր է նաև, որ Արցախի Հանրապետությունը ուղղակի մասնակցի բանակցություններին, բայց ես կարծում եմ, դա ժամանակի խնդիր է, այդ խնդիրը անպայման լուծվելու է, այդ խնդիրը անպայման առաջին պլան է գալիս, և բոլոր այն տեսակետները, որ Հայաստանը պետք է շատ խիստ դրի հարցը, որ առանց Արցախի ինքը բանակցությունների չի գնում, ես կարծում եմ, դա կլինի մարտավարական բավական ուղղակի սխալ, Հայաստանի Հանրապետությունը քանի դեռ ընդհանուր են բանակցությունները և այդ բանակցությունները հնարավորություն են տալիս, որ մենք կարողանանք շփման գծում հրադադարի ռեժիմը պաշտպանենք, շատ կարևոր է։ Իհարկե, ես կարող եմ ասել, որ վերջի հայտարարությունների համար անչափ կարևոր դեր ունեցավ նաև հայկական կողմի միակողմանի մշտադիտարկման արդյունքների տրամադրումը բոլոր կողմերի։ Եվ ինչու՞ չէ նաև մամուլի միջոցներով, դուք գիտեք, որ հաճախ վերջին շրջանի բոլոր պատահարների ամբողջ տեսագրությունը հայկական կողմը դնում է ցույց բոլորին։ Եվ դրա ազդեցությունը մենք թե եռանախաղաղող երկրների ներկայացուցիչների առանձին հայտարարությունների մեջ, թե
թե միասնական հայտարարությունների մեջ ակնառու տեսնում։ Ես կարծում եմ շուտով այդ կամ կողմ ուղակի, եթե Ադրբեջանը դարձյալ մերժի այդ մեխանիզմի ներդրման հնարավորությունը իր կողմից, արդեն միջազգային հանրությունը բավականին դրան լուրջ վերաբերմունք ցույց կտա։ Ես սա ասում եմ ելնելով այն ուրեմն գործընթացներից, որտեղի են ունենում ոչ միայն Ղարաբաղյան հիմնադրի շուրջ, այլ նաև մեր տարածաշրջանում։ Մինսկի խմբի համանախագահների վերջին տարածած հայտարարությունում կարծես թե Վիեննայի ու Սանկտպետերբուրգի մաս պայմանավորվածությունների մասին խոսք չկար։ Սա Միքայել հետ չէ արդյոք, այսինքն այն, որ մենք առաջնային ենք մղում եւ պարտավորեցնում ենք հետեւել ամեն անգամ, նրանք չեն խոսում դրա մասին։ Շատ կարևոր է, որ հայկական կողմը միանշանակ շեշտում է, որ Սանկտպետերբուրգյան եւ Վիեննայի պայմանավորվածությունները պետք է անպայման մնան ուժի, շատ կարևոր հանգամանք։ Դրա մասին հստակ ասել են նաև Հայաստանի հարցնախարար։ Իհարկե ադրբեջանական կողմի համար գուցե դա անընդունելի է, եւ որպեսզի համանախագահները չխանգարեն սեպտեմբերին ՄԱԿ-ի 72-րդ ասամբլեայի ժամանակ բանակցությունների նաև հնարավոր հանդիպման կազմակերպման արդեն նախագահների մակարդակով, կարծում եմ ուղղակի դա է պատճառը, որ համանախագահները ձեռնպայ են մնացել, ուրեմն հեռուն կատարել Վիեննայի և Սանկտպետերբուրգի հանդիպումների և այնտեղ կայացած պայմանավորվածությունների։ Ես կարծում եմ ուղղակի հեշտացնելու համար, որպեսզի սեպտեմբերին արտգոս նախարարները իրենց երկրների նախագահների հետ քննարկման արդյունքում հնարավորություն գտնեն ավելի ուշ աշնանը նախագահների հանդիպման համար։ Ես կարծում եմ ուղղակի սա է պատճառը, եւ որևէ այլ պատճառ դեռ մանգալ կամ քննել պետք չի։ Գիտեք, որ համանախագահները մի հայտարարություն երբ արել էին օբյեկտիվ գնահատելով իրավիճակը սահմանում, դրանք կողմերից մեկը գնահատեց ուրեմն հակաադրբեջանական կամ պրոհայկական, ես կարծում եմ դա ճիշտ չէ, դա օբյեկտիվ գնահատական էր եւ առաջացած բավականին լուրջ տեսակետներ տարբեր կողմերում, նրա համար փորձում են հավասարակշռությունը պահպանել, բայց համանախագահները համանախագահներ թող պաշտպանեն այդ հավասարակշռությունը, կարծում եմ շատ ավելի կարևոր է, որ հայկական կողմը ամենատարբեր մակարդակներով հայտարարեց, որ ինքը անպայման որպես պայման ստերության, հա, Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները մնում են, իսկ մերոնք կարծում եմ ավելի առաջ գնացին եւ հստակ ասեցին, որ սահմանում խաղաղության պահպանումը ոչ թե նախապայման է, այլ ուղղակի պայման։ Հավատացեք, անկախ ամեն ինչից ես կարծում եմ Ադրբեջանը լինելու է, որտեղ ադրբեջանական կողմը ամեն ինչ անում է, որ խափանի ցանկացած բանակցություններից առաջ բանակցությունների նորակարգը, որտեղ ու մեզ սեղանի։ Եվ եթե նույնիսկ հայտարարությունը լիներ, որ այդ պայմանները մնում են, այն պայմանավորվածությունները, ես չեմ կարծում, որ դրանք սա դրանք չէր հետևել։ Հիմա համանախագահների համար ես կարծում եմ ամենակարևորագույն խնդիրը դա նախագահների մակարդակով նորից հանդիպման կազմակերպումն է։ Դրա համար իրանք ձեռնպայ են մնում որևէ կողմի կամ օբյեկտիվ իրավիճակի գնահատումից, որպեսզի կարողանան կազմակերպել այդ հանդիպումը։ Ըստ դրա մեզ համար կարևոր է հայկական կողմի հստակ դիրքորոշումը այդ խնդիրների հետ կապված, եւ այդ մասին արդեն ամենաբարձր մակարդակով ասվել։